Մեղադրյալը ներկայացվել է դահլիճ։ Նախ առողջական վիճակի հետ կապված կարող եք մի քանի բառով ներկայացնել ինչ է տեղի ունեցել։ Հա, իհարկե, այսօր գլխացավ շատ ուժեղ եղավ, բանը, սկորի զանգեց, մաման եկան, եկան անարգին դիմիտրոսը ռսկեցին, որ քնեմ անցնի գլխացավս, ասեցին չենք կարող տանենք հիվանդանոց, ու գնաց։ Ինչ բուժօգնություն են ցուցաբերել, միայն անարգին դիմիտրոլ, անարգին դիմիտրոլ երակային սրսկեցին, մկանային չէ, երակային, որ միանգամից ազդի, որ քնեմ։ Անջատեք, հա, դա։ 40 րոպե առաջ է։ Լավ, բարի։ Այսինքն չեմ քնել։ Շտապ օգնության աշխատակիցները եկել են ինչ-որ չափով։ Լավ, բարի։ Բարի, նստեք։ Ուրեմն վարորդի մասնակիցներ մեղադրյալներից բնականաբար Արմեն Ալեքսանյանի պաշտպանը, նորից եմ կրկնում, չի ներկայացել դատական նիստին, նաև այս հարցին կանդրադառնանք։ Դուք նախ ցանկանում եք Պաշտպանից։